Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, եթերում իմ իրավունքն է եւ այսօր մեր ծրագրի շրջանակներում խոսելու ենք գովազդի մասին, անդրադառնալու ենք գովազդի մասին գործող օրենքին, որը սահմանում է մեր հանրապետության տարածքում գովազդի ստեղծման եւ տարածման իրավական հիմքերը։ Նախքան գովազդի իրավական հիմքերին անդրադառնալը, փորձենք հասկանալ, թե ինչ է գովազդը, ինչպես է այն ընդունվում մեր հասարակության կողմից և ինչ տեղ են տալիս դրան մեր քաղաքացիները։ Գովազդը տարբեր տեսակի տեղեկատվամիջոցների օգնությամբ ֆիզիկական և իրավաբանական անձանց ապրանքների, գաղափարների և նախաձեռնությունների տարածումների անորոշ թվով անձանց շրջանակում և այդ տեղեկատվությունների նկատմամբ հետաքրքրություն առաջացնելն ու պահպանելն է։ Գովազդի հետ կապված հարաբերությունները կարգավորում են գովազդի մասին Արցախի Հանրապետության օրենքով, սահմանվում են իրավական հիմքերը գովազդի տեղաբաշխման, գոյություն ունեն գովազդի տեղաբաշխման և տեղադրման ընդհանուր պայմաններ, գովազդը պետք է լինի օրինական, պատշաճ և հավաստի։ Մեր հանրապետությունում ավելի շատ առնչվում ենք արտաքին գովազդի հետ։ Ինչ է դա և ինչու այն ներկայացնելու համար անհրաժեշտ է թույլ տվություն։ Արտաքին գովազդը կարող է տեղաբաշխվել բնակավայրերում պլակատների, ազդագրերի, հայտարարությունների միջոցով։ Արտաքին գովազդի ծավալի քանակությունը, տեղաբաշխման կարգն ու պայմանները սահմանում են տեղական ինքնակառավարման մարմինները, իսկ կոնկրետ Ստեփանակերտ քաղաքում Ստեփանակերտի քաղաքապետը։ Արտաքին գովազդի թույլտվություն ստանալու համար դիմողը անհրաժեշտ է դիմում ներկայացնի համայնքի ղեկավարին, դիմումի հետ համատեղ ներկայացնում են անձը հաստատող փաստաթուղթ, եթե դա քաղաքացի է, եթե իրավաբանական անձը, համապատասխան պետական գրանցման մասին տեղեկություն, ինչպես նաև գովազդի գունավոր ուրվանկարը կամ էսքիզը և գովազդի միջոցի վերաբերյալ նախագիծը, եթե դա կոնստրուկցիա կամ այլ տեխնիկական միջոց է, անհրաժեշտ է փորձագիտական եզրակացություն։ Եթե դիմողը ներկայացրել է դիմումը լիազոր անձի միջոցով, անհրաժեշտ է նաև համապատասխան լիազորագիրը։ Անհրաժեշտության դեպքում նաև կարող են պահանջվել այլ փաստաթղթեր դիմումի քննարկման համար։ Դիմումը և համապատասխան փաստաթղթերը ստանալուց հետո լիազոր մարմինը հինգօրյա ժամկետում քննարկում է դիմումը և տալիս է թույլտվություն կամ մերժում է թույլտվությունը։ Թույլտվությունը մերժում է այն դեպքում, եթե դիմումի բովանդակությունը չի համապատասխանում գովազդի մասին օրենքին, իսկ գովազդի պահանջները չեն համապատասխանում գովազդի կանոններին, այդ դեպքում նույնպես կարող է մերժվել։ Եթե դիմումը ներկայացվել է որոշակի թերություններով, դիմողին առաջարկվում է շտկել այդ թերությունները, սահմանված ժամկետում թերություններ չշտկելու դեպքում դիմումը նույնպես կարող է մերժվել։ Նախքան գովազդի համար թույլ տվություն ստանալը, յուրաքանչյուր գովազդատու պարտավոր է դրա համար վճարել տեղական տուրք։ Նախքան թույլ տվություն տալը, դիմողը մուծում է նաև տեղական տուրք։ Տեղական տուրքը սահմանում է յուրաքանչյուր համայնքում համայնքի ավականին տվյալ տարվա համար, եթե նշենք Ստեփանակերտ քաղաքում, տեղական տուրք այլ գովազդի համար սահմանված է 2500 դրամ, դատար գովազդային վահանակների համար 1400 դրամ, որը վճարվում է յուրաքանչյուր ամսվա համար։ Թույլտվությունը տալուց հետո լիազոր մարմինը իրականացնում է հսկողություն, այսինքն ստուգում է, թե արդյոք ներկայացված նախագիծը համապատասխանում է տեղադրված գովազդին, թե ոչ։ Թերություն լինելու դեպքում առաջարկվում է շտկել թերությունը, համապատասխանել օրենսդրությանը, այլապես գովազդը պետք է հանվի։ Թույլտվությունը տրամադրում է որոշակի ժամկետով, ժամկետը լրանալուց հետո գովազդատուն կամ պետք է հանի իր գովազդը կամ դիմում ներկայացնի կրկին ժամկետը երկարացնելու համար։ Գովազդի համար տեղական տուրք վճարելը, սակայն, ամենևին չի նշանակում, որ թույլտվությունը անպայման պետք է տրամադրվի։ Կան որոշակի չափանիշներ, որոնց հակասելու դեպքում օրենքով նախատեսված թույլտվությունը կարող է չտրվել, օրինակ եթե գովազդվի ծխախոտը դպրոցի շենքում կամ նմանատիպ այլ հաստատություններում, կամ էլ այնպիսի նկարներ են տեղադրվում, այնպիսի գովազդներ են կատարվում, որոնք բարոյական արժեքներին հակասում են, այս դեպքում նույնպես թույլտվությունը չի տրվում։ Խախտումները հայտնաբերելու դեպքում լիազոր մարմինը կարող է ցանոցագիր ուղարկել, առաջարկել շտկել թերությունները, կարող է դիմել դատարան, եթե գովազդը տեղադրողը
համաձայն չել Լիազոր Մարմնի այս կամ այն որոշման հետ, ինքը նույնպես կարող է բողոքարկել և դիմել դատարան որոշումը վերացնելու համար։ Եթե ընդհանուր պրակտիկայից խոսենք, հիմնականում չկան այնպիսի անթույլատրելի գովազդներ, որոնք տեղադրվել են, հիմնականում դեպքերը այնպիսին են, որոնք առանց թույլտվության ընդհանրապես չեն դիմում համապատասխան մարմնին թույլտվություն վերցնելու համար։ Եվ քաղաքացիները շատ դեպքում նայելով դիմացինի խանութին, չգիտեմ, որևէ մեկ այլ անձի, որը նույնպես գովազդ է տեղադրել, մտածում են, որ միայն իրենք են թույլտվությունը վերցնում, ոչ, հավաստիացնում ենք, որ բոլորի նկատմամբ հսկողությունը կատարվում է։ Հաճախ ենք դժգոհություններ լսում քաղաքացիներից կապված գովազդի համար վճարումների հետ, բանն այն է, որ քաղաքացիներից շատերը չեն հասկանում, որ այս կամ այն պաստառը փակցնելով իրենց պատկանող խանութի կամ իրենց սեփականությունը հանդիսացող կառույցի պատին ակամայից գովազդում են այն։ Տեղական ինքնակառավարման մասին Արցախ հանրապետության օրենքով համակի ավականում տրված է լիազորություն, յուրաքանչյուր տարվա վերջում սահմանել հերթական տարվա համար տեղական դուրքերը, վճարները, դրանց դրույքաչափերը ավելի ճիշտ։ Գովազդի համար գումարը նույնպես տեղական դուրք է հաշվում և ավականի դրա համար լիազորված է։ Լիազորված է նաև այդ թույլտվությունը տալու և գումարը վերցնելու տվյալ համայնքը, քանի որ արտաքին տեսքի համար համայնքն է պատասխանատուն, համայնքի ղեկավարը և ավականի։ Եթե գովազդը տեղադրվում է այն շինության կառույցի վրա, որի սեփականատերը այլ անձ է հանդիսանում, դիմումի հետ համատեղ պետք է կցվի նաև այդ անձի համաձայնությունը, ով կարող է թույլատրել իր շինության կառույցի վրա տեղադրել գովազդը։ Շատ հաճախ վերահսկողություն իրականացնելիս քաղաքացիները բացատրում են հետևյալը, թե իրենց տեղադրած նկարները դա ընդամենը գեղեցկություն է, զարդարում են իրենց խանութները և քաղաքի արտաքին տեսքը, բայց չեն գիտակցում, որ իրականում իրեն գովազդ են անում և գովազդում են այն ապրանքները, որոնք ինչ-որ մի այլ իրավանական անձի ապրանքներն են, վերցնում են այդ նկարը, փակցնում են խանութին որպես գեղեցկություն, բայց չգիտակցելով, որ դա գովազդ է։ Քաղաքացիների նկատմամբ հավասարությունը պահպանելու համար հսկողությունը ավելի է ուժեղացվել, յուրաքանչյուր խախտողի նկատմամբ կիրառվում են համապատասխան պատժամիջոցները։ Վերջում միայն հիշեցնենք, որ թե գովազդատուն ու թե գովազդակիրը Արցախի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված պահանջների խախտման համար պատասխանատվության են ենթարկվում օրենքի ողջ խստությամբ։ Այսօր այսքանը, կհանդիպենք մեկ շաբաթ հանց, մինչ հանդիպում։